San Francisco havadaki sevgiler için bu hakemin cezasını cezası bir buçuk yılda sınırlar demişti. İnç tüveli masin kospe. Եթե կասկածում եք, որ հենց հիմա ես կարող կյանքը ստալ, ապերի ուղակի տրվել։ Եթե սիմանում, որ նա պիտի առողջ բազմեցի։ Ինչ գումանի է ինձ։ Իդ մորացել եք, որ փետրվար ամսից սկսած մոտանին անմոտա փորձել ապերի ուղակի ստալ։ Մենք մորացել ենք արդյոքին հանգամանքը, եվ ուրիս ուղակի ասաց, ինչ է ուզում պարտանի դատեն, ինչ տատարությունը լինի, իշով պատերի կոգին եմ կամնացը դիկանիշ դուզելի։ Ես շատ ցավում եմ, որ մենք այսօր այս իրադարձությունը առաջ ենք կանգնած, իրաք էլ մեր ձեւի փաստաբանի խելամիտ աշխատանքի դա ես ենթադրում եմ, ասենք խոսենք, որ մի մարդ, որ պատրաստ է դել, ոչ թե այդքան էլ կրկնակին է ամեն ինչին տալու, իր կյանքը ներդնելու, այն կեսը հասանելի է, տեղ և կրճատեցին գումարը, և հանդերեցին տատերիկի բուժումը, տատերիկի բուժումը պետք է սկսել փետրվարից, փետրվարից, դա պետք է չծծկվեր, ծծկվեր բազարի չպես։ Ես էլ ասեմ չեմ ուզում դեպ ամիջոցը։ Դուք մայր արդերին է, ավատացեք ինձ, երբ ու երեխակորել են, կարծես իմ տղան ու իմ աղջիկը հացիկ կորածում են։ Ուզում եք ավատացեք ինձ մեր չէ, այդ ես կրիշում ավատացեք։ Ադրիկ է հիվան, ովեն ու ուժում, ավատացեք, իմացեք իմ աղջիկ են կրիճակում։ Ես ես ես։ Հիմա ես ընդվերը գումարեցին, բաժանեցին, ծանանիչան սպասել է, ես ուրիշ բանի միշտ սպասել, Ինաց կաբինետից բերել իրենց։ Բայց սա իրավաբանական կամավորիչն է, իրավական արդին, արդին վերաբերում է, ինչ վերաբերում է խղճին, որ մասին է խոսեցի։ Հավատացեք, որ մի խղճ տեսել է, մի խղճ մի բան է ուզում, միայն մի բան հատրիկի շուտափույթ առաջացում հավատացեքից, որ նա թող երջանկության են պատասխանացնում, որը չի Да, համաձայն եմ, այսինքն առավել մանր մասը դիտողությունը ներկայացնեմ փաստ պաշտպանները։ Ես որոնք կոնկրետ համամարտելով գումարել եմ հաշված, ներկայացնեմ այս գումարից ակե հասկանանք ինչ է, մի բան եմ ավելացնեմ, ինչ խոսք, հետևար ամսին եւ ավելի առաջ ես ունեի շատ ավելի հնարավորություններ սա գումարելներ, ես բարդակյալ եմ, հասկացեք, որ իմ հնարավորությունները շատ սուտ, ես փակված եմ, ես չունեմ աշխատելու հնարավորություն, ես չունեմ դրնելու ռմբելու հնարավորություն, մարդկանց հանձրելու հնարավորություն, ուրիշ է այն ժամանակը, բայց նույնս եմ ուղում, ինչու մենք ես որ հասանք ես վիճակին, ես ձեռքերս կապված, պիտի անեմ մի բան, որ ես միշտ ուզել եմ անել այս դժբախտ պատահարի առաջին, որ անցած, երբ իմ ընտանեցան։